Avelațvați arșechi harc, e acciza în harc, goianu menaib, kensatușac, socialata e vantanica napastner, stațogneri comit, aprankner e țaraiciunner, stanalu arciuncum. Bait socialata e schambere, ai sor, kensatușac e socialata vajaner stanumen, ai sor, așhatog, avelican iotal vațunut, hazar așhatogneri, vajarat harcheri șnori. Այսինքն նույնիսկ չաշխատող ու սոցիալական կամ ընտանեկան նպաստ ստացող խմբերի սպառման արդյունքում գոյացող հարկերը գեներացնում են աշխատող մարդիկ։ Էս էլ ապետ շատ կարևոր արձանագրում է, մեր երկրի բյուջեի եկամտային հոդվածներից ամենամեծը ավելացված արժեքի հարկի տողն է։ Ինչու է ձևավորվում ավելացրած արժեքի հարկը ընդհանրապես։ Որտեվ քաղաքացիները այն մարդիկ, որ աշխատում են եւ եկամուտներ են ստանում, նրանք գնում են ապրանք եւ ձեռք են բերում, ասենք օրինակ ջուր։ Մարդը հենց ջուր ձեռք բերեց, այս ջրի ձեռքբերման 20%-ը ավելացված արժեքի հարկն է։ Այսինքն եթե մարդը չաշխատի, գումար չունենա, ջուր ձեռք չբերի, ավելացված արժեքի հարկ այս մասով չի գոյանա, ինչու այս մասով հիմա կանդրադառնանք, որտեվ ներմուծման դեպքում էլ ավելացված արժեքի հարկ եւ ակսիզային հարկ վճարվում է, բայց դա միևնույնն է, վերջին հաշվով վճարում են այն մարդիկ, ովքեր սպառում են ներմուծված ապրանքներ եւ ծառայություններ։ Այսինքն ճիշտ հասկանանք, ավելացված արժեքի հարկը, որ մեր երկրի պետական բյուջեի մեծագույն տողն է հարկային եկամուտների, գոյանում է նրա համար, որ մարդը աշխատում է, աշխատավարձ է ստանում եւ այդ աշխատավարձը ծախսում է ապրանքներ եւ ծառայություններ ձեռք բերելու համար։ Էլի ուզում եմ կարևորագույն ընդգծում անել։ Կան մարդիկ, ովքեր ընդհանրապես չեն աշխատում, բայց նրանք ստանում են սոցիալական վճարներ, ասենք օրինակ, նրանց սոցիալական վճարները, ասենք ընտանեկան կամ սոցիալական նպաստը մարդը ստացավ, ինքն էլ գնաց ջուր առավ, նույնքե իր գնման պահին էլի ձևավորվում է ավելացված արժեքի հարկը, բայց իր չաշխատող, բայց սոցիալական նպաստ ստացող մարդու եւ այդ գումարը եւ դրա արդյունքում ծախսման արդյունքում ձևավորված ավելացված արժեքի հարկը գեներացնում են այն մարդիկ, ովքեր աշխատում են, աշխատավարձ են ստանում կամ եկամուտ կամ շահույթ են գեներացնում, հիմա ես դրան կանդրադառնամ։ Բյուջեի եկամուտների ձևավորման հաջող տողը շահութահարկն է կամ շրջանառության հարկը, որոնք ձևավորվում են միայն այն պատճառով, որ Հայաստանի Հանրապետության բազմաթիվ քաղաքացիներ ու բնակիչներ ձեռնարկատիրական գործունեություն են ծավալում, այսինքն ապրանքներ արտադրում կամ ներմուծում, ծառայություններ մատուցում, որի արդյունքում ստանում են շահույթներ, ապահովում են դրամաշրջանառություն, այսինքն կախված որ հարկման որ դաշտում է աշխատում, ընդհանուր, որտեղ կա շահութահարկ, թե շրջանառության հարկ, որ շրջանառության հարկի համակարգում, որտեղ շրջանառության հարկ կա։ Եվ ահա այդ գործունեության արդյունքում ստանում են շահույթներ, ապահովում են դրամաշրջանառություն, այդպիսով նաև շահութահարկ կամ շրջանառության հարկ են վճարում։ Բյուջեին եկամուտները ձևավորվում են նաև մաքսատուրքից, որը ձևավորվում է միայն այն պատճառով, որ այդ նույն ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվող քաղաքացիները, մարդիկ, բնակիչները ներմուծում են ապրանքներ, հումք, բաղադրիչներ, որոնց համար մաքսատուրք են վճարում։ Թվարկումը չշարունակեմ, որովհետև թվարկված հարկատեսակների ձևավորվում է մեր պետական բյուջեի եկամուտների ավելի քան 80%-ը։ Մյուս 20%-ն էլ այնպես թե այնպես ձևավորվում է կոնկրետ մարդկանց աշխատանքի արդյունքում։ Այսինքն թվարկումը նույն տրամաբանությունն է, չեմ թվարկում, որպեսզի չծանրաբեռնենք, բայց ասելիքը եւ տրամաբանությունը նույնն է։ Այսինքն պետական բյուջեն, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն միայն ու միայն աշխատանքի, բացառապես աշխատանքի արդյունք է։ Այսինքն չկա պետական բյուջեի ձևավորման ուրիշ գործիք, քան Հայաստանի Հանրապետությունում աշխատող քաղաքացիները կամ բնակիչները։ Ինչպես տեսակ, պետական բյուջեի եկամուտների ձևավորումը կախված է յուրաքանչյուրից։ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացուց եւ մեր երկրում ապրող յուրաքանչյուր մարդուց։ Նրանից թե մեզնից յուրաքանչյուրը, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի աշխատում, արժեք ստեղծում, արժեքի ստեղծմանը նպաստում է, թե ոչ, աշխատում է օրինական դաշտում, թե ոչ,
Եթե ոչ, ուրեմն չկա պետական բյուջեի եկամուտ։ Եթե այո, պետական բյուջեի չափը կախված է նրանից, եկամուտների չափը մեծապես կախված է նրանից, թե որքանով է մեզնից յուրաքանչյուրը Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացիու բնակիչ արդյունավետ աշխատում, եւ սա վերաբերվում է եւ պետական հատվածի եւ մասնավոր հատվածի աշխատողներին։ Պետական հատվածի աշխատողներին վերաբերվում է այնքանով, որ նաև նրանց աշխատանքից է կախված, թե մասնավոր հատվածը որքան արդյունք կկարողանա գեներացնել այսօր, որքան արդյունք կարողանա գեներացնել վաղ։ Այսինքն, այն ինչ մենք անվանում ենք ներդրումային միջավայր, գործարար, ազատություններ եւ հնարավորություններ, ավելի լայն համատեքստում ընդհանրապես պետական բոլոր ծառայությունները։ Այստեղ նկատի ունեմ այն ծառայությունները, ինչպես օրինակ կրթությունը, որը որպես ծառայություն հիմնականում մատուցվում է պետության եւ պետական հատվածի աշխատողների կողմից։ Այսինքն, սա ի՞նչ կապ ունի կրթությունը բյուջեի հետ։ Որովհետեւ մարդու ստացած կրթությունից է կախված, թե վաղը մյուս օր ինքը իր աշխատանքային գործունեության ընթացքում ի՞նչ արդյունք է գեներացնել։ Աշխատանք ունենալու է, թե չի ունենալու։ Նկատի ունեմ օրենքները, որոնք ընդունվում են պետության եւ պետական հատվածի աշխատողների կողմից։ Այսինքն, մենք բոլորս էլ պետական հատվածի աշխատողներ ենք։ Դրանցում նախատեսված ընթացակարգերի կիրառումը, որը նույնպես հիմնականում իրականացվում է պետական հատվածի աշխատողների կողմից։ Այսինքն, այն օրենքները, որոնք մենք ընդունում ենք, ինչքանով են այդ օրենքները նպաստում, որ մարդը նախ քաջալերվի աշխատել, երկրորդն է այդ աշխատանքի արդյունքում ավելի շատ արդյունք գեներացնել։ Օրինականության եւ արդարության մակարդակը, որը նույնպես ապահովվում է պետության եւ պետական հատվածի աշխատողների կողմից։ Մենք սա շատ հաճախ չենք գնահատում, բայց երկրում օրինականության եւ արդարության մակարդակը մեծապես կախված է մարդկանց աշխատելու ցանկությունից, դրանից է կախված մարդկանց աշխատելու արդյունք ստեղծելու ցանկությունը եւ հնարավորությունների իրացումը։ Արտաքին քաղաքականությունը, որ ընդհանրապես պետական մենաշնորն է եւ իրականացվում է պետական հատվածի աշխատողների կողմից։ Մենք էս էլ չենք գնահատել երկար ժամանակ, որ մի ոպե, բայց արտաքին քաղաքականությունն էլ կապ ունի, չէ՞, տնտեսության եւ տնտեսական գործունեության եւ արդյունք գեներացնելու ծավալի հետ։ Այսպիսով, պետական հատվածի աշխատանքի բովանդակությունն ու որակը շատ բանով են կանխորոշում, թե որքան եկամուտներ կգեներացվեն երկրում։ Իհարկե, դա մեծապես կախված է նաև մասնավոր հատվածում աշխատող մարդկանցից, որովհետև նաև նրանցից է կախված, թե իրենք առկա հնարավորությունները որքանով արդյունավետ կկիրառեն, այսինքն որքանով կօգտագործեն հարստանալու, այսպիսով նաև հարստացնելու բանաձևային այն հնարավորությունները, որը ստեղծում կամ լավարկում է կառավարությունը։ Պետական բյուջեի տեսակետից Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը դու ես։ Բանաձևն ընդամենը այդ նույն հարցադրումն է պարունակում։ Իսկ արդյոք Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի, մեզնից յուրաքանչյուրը բավարար չափով եւ արդյունավետությամբ է աշխատում, որովհետեւ մեզնից յուրաքանչյուրի այդ աշխատանքից է կախված ոչ միայն մեր անձնական, այլև մեր համընդհանուր բարեկեցությունը, այդ բարեկեցության, ասել է թե, երկրի ապագան։ Յուրաքանչյուր քաղաքացու բարեկեցությունը որոշակիորեն փոխ կապակցված է Հայաստանի Հանրապետության համընդհանուր բարեկեցության հետ, որովհետև հնարավոր է լավ վաստակել, բայց համընդհանուր թշվառության եւ աղքատության միջավայրում այդ վաստակը վայելելու բերկրանք եւ հնարավորություն չունենալ, այլ ընդհակառակը ունենալ մեկուսացվածության ու տագնապի զգացողություն, որ աշխատանքով ձեռքբերածդ կարող է կորսվել ապօրինի ինչ-ինչ ազդեցությունների հետևանքով, որովհետև եթե կա լայնածավալ թշվառություն եւ աղքատություն, հատվածական բարեկեցությունը առաջնային թիրախ է եւ աչքի փուշ։ Այսինքն, եթե մի հասարակությունը, որտեղ հիմնականում գերիշխում է թշվառությունը եւ աղքատությունը, այո, կարող են լինել մարդիկ, ովքեր ինչ-ինչ հանգամանքների բերումով, ես օրինականը նկատի ունեմ, անօրինականը չենք էլ քննարկում, կարող են լինել մարդիկ, ովքեր իրենց տաղանդի, հմտությունների, ճարպկության շնորհիվ օրինական վաստակ են եւ բարեկեցություն ապահովեն, բայց իրենք այդ բարեկեցության վայելելու
Հնարավորությունը շատ քիչ է, որովհետև եթե համընդհանուր աղքատությունն է, բարեկեցությունն է, դարմա թիրախ, աչքի փուշ, ատելությունն է ձևավորվում ցանկացած բարեկեցիկ միջավայրի նկատմամբ, այն պայմաններում էլ եմ ասում, երբ որ դժվարությունն ու աղքատությունը համընդհանուր է։ Հետևաբար պետական բյուջեի վերը բերված ընկալումը նաև հանրային համերաշխության մասին է։ Երբ որ ես ասում եմ, դա մեր ընտանեկան, մեծ ընտանեկան բյուջեն է։ Երբ մենք բոլորս մեկ ընդհանուր պետական ընտանեկան բյուջեում մեր ներդրումն ենք անում, հանուն բոլոր քաղաքացիների համընդհանուր բարեկեցության, այն ըմբռնմամբ, որ բարեկեցության անբաժանելի բաղադրիչ են, ինչպես կենցաղային հարմարավետությունը, այլև ազատությունը, արդարությունը, օրինականությունը, առողջությունը, արտաքին և ներքին անվտանգությունը, հագեցած մշակութային կյանքը։ Պետական բյուջեն, բայց ոչ միայն այս, այլև մեկ ուրիշ պատճառով յուրաքանչյուր քաղաքացու ընտանեկան բյուջեի մաս է։ Ես ուզում եմ հատուկ արձանագրել, այսինքն ես ասացի, որ պետական բյուջեն յուրաքանչյուր քաղաքացու մեծ ընտանեկան բյուջեի բյուջեն է, մեծ ընտանեկան բյուջեն է, բայց նաև Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացուն արդեն նեղ ընտանեկան բյուջեի մաս է, և ահա թե ինչու։ Որովհետև երկրում չկա գետ մեկ մարդ, չկա մի ընտանիք, որի համար, որի կարիքների բավարարման համար Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից ծախս չի արվում։ Չկա տենց ընտանիք, անհատ մարդ, որի համար հասցեական պետական բյուջեից ծախս չի արվում։ Օրինակ, 500 000 և ավելի թոշակառուներ, թոշակներ են ստանում պետական բյուջեից։